զարգելու հետևորդներ, պոլիտիկայում եթերում մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումը, այսօր մեր հարցերին պատասխանելու է փորձագետ Կարեն Հովանեսյանը, մենք խոսելու ենք Ադրբեջանում տեղ ունեցող գործընթացների մասին, Կարեն, շնորհակալ եմ ժամանակ տրամադրելու համար, վերջին օրերին բավական հետաքրքիր զարգացումներ են տեղ ունենում Ադրբեջանում, գլխավոր շտաբի ընդհանրապես բանակի հրամանատարության և քաղաքական ռեկավարության միջև կարծեք թե որոշակի հակասություններ կան։ Դուք ակտիվ հետևում եք այդ պրոցեսներին, խնդրում եմ բացեք որոշակի փակագծեր, թե ինչ գործընթացներ են դրանք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորությունը տալու համար։ Իրականում Ադրբեջանում այս ժամանակաշրջանում նկատի ունեմ այս համաճարակի ժամանակաշրջանում բավականին ուշագրավ իրադարձություններ են տեղի ունենում, հատկապես ներքին քաղաքական կյանքում։ Եվ այդ ներքին քաղաքական կյանքում տեղի ունեցող այդ իրադարձությունները իրենց ազդեցություն են ունենում նաև ռազմական քաղաքականության վրա կամ վարվող քաղաքականության վրա։ Այդ առումով կարծես թե վերջին շրջանում նաև շատացել է ավելի մեծ բնույթ են կրում արդեն ռազմատենչ հայտարարությունները, ընդ որում այդ հայտարարությունները ոչ միայն հնչում են քաղաքական ղեկավարության կողմից, այլ նաև ռազմական կառույցի ղեկավարության կողմից, եւ սա արդեն կարծես թե մեկ level բարձր հայտարարությունների, այսպես ասած, շանս է կամ ինչ որ տեսակի իրողություն է մեր կյանքում։ Պետք է ասեմ նաև, որ այս ֆոնին իրականացնում են տարբեր տեսակի ուսումնական վարժանքներ, զորավարժություններ, ընդ որում այդ զորավարժությունները ընդանում են համավարակի, հա, համաշխարհային այս համավարակի պայմաններում, որը որ կարծես թե արգելված է, ճակերտներով ասեն գոնե, արգելված է։ Սակայն ադրբեջանական այդ ռազմական ղեկավարությունը եւ իշխանությունը փորձ է կատարում հասարակությանը նաեւ շեղել այս միջոցով, այսինքն ամեն ինչ անում են, որպեսզի հասարակությանը տանեն դեպի ռազմական ուղղվածության։ Ես իմ գոլերագրողական գործունեության ընթացքում գոնե չեմ հիշում, որ Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը հայտարարի, որ դեմ է Հայաստանի այդ բանակցություններին, ինչ օրենս մենք ականատես եղանք ինչին։ Սա ինչ կարող է նշանակել, հատկապես այն ֆոնին, երբ որ իրենց մեջլիսում դու վստահ եմ հետևել ես այդ գործընթացին, որ պատգամավորները, որոնք ըստ էության անդիմության հետ որևէ կապ չունեն եւ ընդհանրապես դժվար է խոսել Ադրբեջանի մեջլիսում արկա անդիմության մասին, բավական քննադատեցին ռազմական ղեկավարությունը, որ նրանք թույլ են տվել Շուշիում Արցախի նախագահի երթմնակալության արարողությունը տեղ ունենա։ Մենք կարող ենք ենթադրել, որ այս իրավիճակի սրումը, հատկապես երբ որ պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ դեմ է բանակցություններին Հայաստանը, կարող է հանգուցալուծումը լինել ռազմական գործողությունների վերսկսումը, ընդհանրապես ինչպեսին է ձեր գնահատական այս մասով։ Ճիշտ ասած, ես առաջ անգամ եմ լսում, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նման հայտարարություն է տարածել, չեմ կարդացել, աչքովս չի ընկել, այսպես ասած։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը վարում է, նորից եմ ասում, ռազմատենչ քաղաքականություն։ Այսինքն, տեսեք, նրա ամենօրյա հար ռեժիմով հրապարակվող հաղորդագրությունները սահմանային իրավիճակի մասին խոսում են նրա մասին, որ նրանք պատրաստվում են ինչ-որ գործողությունների, այսինքն անընդհատ նրանք իրենց հասարակությանը ցույց են տալիս, որ հայերը կրակում են խաղաղ բնակչության ուղղությամբ, հայերը կրակում են խոշոր տրամաչափով, հայերը կրակում են դիպուկահարներով եւ թիրախավորում են ենթակառուցվածքները եւ խաղաղ բնակչությունը։ Այսինքն փորձ է կատարվում ոչ միայն արդեն հասարակության, այլ նաև միջազգային կառույցների ներկայացնել, որ Հայաստանը ագրեսոր երկիր այս առումով։ Մյուս կողմից, տեսեք, Մելի Մեջլիսում պատգամավորի այդ քննադատությունը, որը հնչեց, ասում է, որ նույնիսկ Ադրբեջանի պաշտպանության նախարարը, շտաբի պետը չեն տիրապետում ադրբեջաներենին, նրանց տալիս են հարցեր եւ նրանք հոդաբախտ պատասխան չեն տալիս Շուշիի վերաբերյալ, ընդ որում շատ ցավագին են ընդունել Արցախի հանրապետության նախագահի երթմակալության արարողությունը Շուշիում եւ բավականին թեժ է ընթանում այս օրերին այդ ներքին քաղաքական այդ խոսակցությունները Ադրբեջանում։ Այս առումով նաեւ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կարծես թե մեսիջ հղեց Մելի Մեջլիսին կամ ոչ թե մեսիջ, այլ հանրությանը կրկին, որ պատերազմ անելու համար կամ Շուշին խփելու համար մեզ հարկավոր է
Ադրբեջանի Միլի Մեջլիսի համաձայնությունը, այսինքն փորձում են այս առումով բերել ֆորմալ դաշտ, ոչ թե հրահրել կամ պատերազմ, ինչպես որ նախկիներում է եղել, հա, ոչ թե գաղտնի հարձակվել եւ այլն, կարծես թե հստակ մեսիջ են հղում, որ մեզ տվեք լիազորություն, ի պաշտոն է, պաշտոնապես, եւ մենք կկատարենք այդ գործողությունը։ Մյուս կողմից միջ այս հայտարարությունները, միջ այս քննադատությունը Մելի Մեջլիսի վարչական շենքի առջև տեղի էր ունեցել, այսպես ասած, ակցիա։ Այդ ակցիայի մասնակիցները 30-40 հոգի, սակայն իշխանական մեդիադաշտը ներկայացնում էր 100-ից եւ ավել հոգի մարդիկ, պահանջում էին Մելի Մեջլիսից, որպեսզի Արցախում, Ղարաբաղում սկսեն պատերազմ։ Այս ամենը ենթադրելով, այս ամենին նայելով, ենթադրում ենք, որ հակվածը շատ ավելի շատ հակված են ստեղծել կամ այնպիսի տպավորություն, որ ուր որ է սկսում են պատերազմ, կամ իսկապես մարդիկ ցանկանում են սկսել ռազմական գործողություններ Ղարաբաղում։ Թե որքանով է այն հավանական, հա, գործողությունները, թե որքանով են մեծ հավանականությունը, դժվար է ասել, քանի որ ընդհանրապես պատերազմ կանխատեսելը ամենաանշնորհակալ գործն է, եւ չես կարող ասել հաջորդ պահին ինչ կարող է լինել։ Այնուամենայնիվ, այս ժամանակաշրջանում, դատելով Ադրբեջանի ներքին քաղաքական կյանքից, դատելով Ադրբեջանի սոցիալ-տնտեսական իրավիճակից, այդ բազմաթիվ բողոքի ակցիաներից, որ օրական տեղի են ունենում, կարելի է ենթադրել, որ Ադրբեջանը, եթե թեկուզ եթե չգնա լայնածավալ ռազմական գործողությունների, ապա գոնե նա կարող է սահմանում իրավիճակը որոշակյորեն լարել։ Կարեն, տես, մենք նայում ենք նաև հետա նախկին գործողությունները Ադրբեջանի իշխանությունների, դրանք միշտ, այսինքն Արցախի ճակատում լարվածությունը, ինչպես դու նշեցիր, օգտագործել են ներքաղաքական ինչ-որ խնդիրներ լուծելու իմաստով։ Մենք այս պահին ունենք որոշակի պատկերացում, թե Ադրբեջանի պաշտպանության նախարարի կոնկրետ Հասանովի եւ Ալիևի միջև ինչպիսի կոնֆլիկտ կա, եւ արդյոք քաղաքական ղեկավարությունը փորձում է ազատվել Հասանովից, եւ արդյոք պաշտպանության նախարարությունը կարող է առանց քաղաքական ղեկավարության գնալ որոշակի լարվածության, ի վերջո նաև ինքը պաշտպանության նախարարությունը կարող է լարվածությունը օգտագործել քաղաքական ղեկավարության դեմ, ստեղծելով այդպիսի լարվածություն։ Ադրբեջանում իրականում ռազմական քաղաքական ղեկավարության եւ հենց քաղաքական ղեկավարության միջեւ կա որոշակի լարվածություն, եւ այդ լարվածությունը ակնհայտ է դառնում իրենց տարածած հաղորդագրությունների եւ վերջին, այսպես ասած, ավելի ակնհայտ երևացող այդ լարվածությունը հենց Մելի Մեջլիսում էր այդ պատգամավորների հետ տեղի ունեցած այդ հերակա բանավեճի, այսպես ասեմ, իրականում հնարավոր է, որ Հասանովը որոշակի անակնկալներ մատուցի Ալիևին հենց ռազմական գծում, առաջնագծում։ Տեսեք, իրականում զորավարժություններ, որպես այդպիսին, երբ որ հայտարարվեց 19-22-ը զորավարժություններ, որպես այդպիսին իրականում տեղի չունեցան, տեղի ունեցան ընդամենը վարժանքներ, սակայն կար հստակ հանձնարարություն, որ պետք է ցուցադրվի, հանրությանը ցուցադրվի, որ տեղի է ունեցել շատ հզոր զորավարժություններ, բայց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը պաշտոնական հաղորդագրություններում տարածում էր ինչ, որ ընդամենը զորքերը դուրս է բերվում մշտական տեղակայման վայրերից, տեղափոխվում է ժամանակավոր տեղակայման վայրեր, բերվում է մարտական դիրքի եւ վերջ, այդքան բան ընդամենը։ Միջդեռ մնացած բոլոր զորավարժություններում մարտական կրակներ են ցուցադրվում, մարտական վարժանքներ են ցուցադրվում, այսինքն այն ինչը որ հարկավոր է ռազմական զորավարժությանը։ Հենց այստեղ նաև Ալիևի կողմնակիցները, այսպես ասենք, հա, այս սրա վրա նույնպես ուշադրություն հրավիրեցին, որ տեսեք, մենք հայտարարում ենք, որ լայնածավալ մեծամասշտաբ ռազմական զորավարժություններ են տեղի ունենում, սակայն մեր պաշտպանության նախարարությունը ցուցադրում է սովորական ինչ-որ ուսումնական վարժանքների տեսանյութեր։ Սա եւս կարծես թե հարված է, մի գուցե ոչ մասնագետների չեն տեսնում դա, հա, սակայն մասնագետական աչքով երբ որ նայում ես, սա նաև հարված էր Ալիևի թիկունքից։ Կարան, ամփոփելով մեր զրույցը, հասկանալով Ադրբեջանի մտադրությունները, գնահատելով իրենց գործողությունները,
Քո կարծիքով ի՞նչ քայլեր կանխարգելի, ի՞նչ քայլեր կամ չգիտեմ, ի՞նչ քայլեր պետք է ձեռնարկի հայկական կողմը, Արցախը, Հայաստանը, ինչպեսին պետք է լինեն այսօրվա Ադրբեջանի գործողությունների պատասխանները։ Նախ պետք է մենք կարողանանք Ադրբեջանին պատասխանել մեդիա դաշտում, հա, այդ ինֆորմացիոն դաշտում պետք է կարողանանք հստակ պատասխան տալ եւ թույլ չտանք, որ Ադրբեջանը փորձի սեփական հասարակությանը ստով կերակրել եւ մի բան էլ փորձի հայտարարություններով ազդել ներ հայաստանյան քաղաքական կյանքի վրա։ Այս առումով մենք բավականին շատ անելիքներ ունենք։ Տեսեք, Ադրբեջանում անընդհատ հայտարարում են, որ գravelու են Ղարաբաղը, հողերը գravelու են եւ այլն եւ այլն, սակայն Հայաստանից մենք միշտ հնչեցնում ենք, որ մենք խաղաղություն ենք ուզում, ցանկանում ենք խաղաղ ապրել, կարծես թե մենք այդ խաղաղությունը մուրում ենք։ Սակայն մենք պետք է անպայմանորեն նաև ոչ թե միայն հայտարարության տեսքով, հա, հանդես գանք, ասենք, եթե դուք սենց անեք, մենք այսպես կանենք, այլ նաև մենք էլ որոշակի արդեն քաղաքականություն որթե գրենք մեդիա դաշտում, ինֆորմացիոն դաշտում եւ այդ ինֆորմացիոն դաշտում ճակատով առաջ գնանք։ Մյուս կողմից իհարկե մեր հույսը հայկական բանակն է, հայոց բանակն է եւ ես կասկած չունեմ անգամ, որ հայկական բանակը ամեն պահի, ամեն վարկյան, գիշեր թե ցերեկ պատրաստ է գործողություններին դիմագրավել եւ նույնիսկ ռազմական գործողություններն իրականացնել արդեն Ադրբեջանի տարածքում։ Այնպես որ այս առումով կարծես թե պետք է մենք հանգիստ լինենք եւ մտածելու տեղիք չկա։ Իմ մտածմունքը միայն մեդիա դաշտում է, որովհետեւ չմոռանանք վերջիվերջո, որ մեդիա դաշտը նաև ազդում է ռազմական գործողությունների ելքի վրա որոշակիորեն։ Եթե ինֆորմացված չես, եթե չգիտես ճիշտ տեղեկատվություն, կարող ես խուճապի մատնվել, ամեն ինչ կարող է լինել։ Դրա համար մենք կարող ենք վստահ ասել, որ կաղում ենք մեդիա դաշտում։ Շնորհակալ եմ, Կարեն, ժամանակ գտնելու մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էինք Կարեն Օվանեսյանի հետ Ադրբեջանի հարցերով փորձագետ։ Մենք խոսեցինք Ադրբեջանում տեղ ունեցող վերջին զարգացումների, որը իրապես կարող է ազդեցություն ունենալ առաջնագծի Արցախի եւ Հայաստանի հատվածում։ Շնորհակալ եմ, Կարեն, ցտես։ Շնորհակալ եմ։